Այո, լսում եմ ձեզ։ Վերջին օրերին պարբերաբար տեսնում ենք սահմանափակումներ են Ռուսաստանից մտցվում հայկական ապրանքների նկատմամբ եւ նաեւ այսօր աշխատատեղերի Ռուսաստան մեկնող աշխատանքի մեկնողների հետ կապված հայտարարություններ էին լինում։ Մենք խնդիրները ինչպես են կարողանալու հաղթահարել։ Նախ առաջինը ես ուզում եմ ձեզ ասել, որ իհարկե հիմա գիտեք, որ ընտրություններ պետք է լինեն մեզ մոտ, արդեն 5-6 օր մնաց ընտրություններին։ Ես կարծում եմ փոխվարչապետը, որը որ գտնվում էր Եվրասիական միության համաժողովին, շատ լավ քննարկումներ է եղել։ Ես կարծում եմ այն քննարկումները, որոնք որ մամուլ չի հայտնվել, շատ դրական են եղել, եւ ես ձեզ ուզում եմ մի այսպիսի թվի մասին ասել։ Հայաստանի Հանրապետության գործունեության արդյունքում Ռուսաստանի Դաշնության հետ այս տարիների ընթացքում մոտավորապես 1.5 միլիարդի մաքսային ծառայությունները սպասարկելու արդյունքում գումար է կուտակվել, որից 800-ն է եղել Հայաստանի համար նախատեսված։ Մնացած 700-ը Հայաստանը որպես կոմֆորտ երկիր կարողացել է այնպիսի պայմաններ ստեղծել, այնպիսի բիզնես հարթակ ստեղծել, որ եւ Ռուսաստանի Դաշնությունն է շահել եւ Հայաստանի Հանրապետությունը որպես գործընկեր ապահովել է եւս 700 միլիոն իրենց ավել գումար, 700 միլիոն դոլարի մասին է խոսքը, որովհետեւ 1.5 միլիարդի չափով է կուտակվել։ Սա առաջինը, երկրորդը, սա կոոպերացիա է, կա, որ մենք Ռուսաստանի Դաշնությունից բերում ենք գազ, ցորեն, Հայաստանի Հանրապետությունը արտահանում է ալկոհոլային խմիչքներ, արտահանում է սննդամթեր, միրգ, բանջարեղեն։ Ես կարծում եմ 10 օրվա ընթացքում կլուծվի, ընտրություններից հետո Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը նույնպես արդեն ընտրություններից հետո ունենա շփումներ իրենց հետ, կարծում եմ շատ արագ կկարգավորվի, պետք չի սա դարձնել եւ ինձ դուր եկավ վերաբերմունքը Ռուսաստանի Դաշնության բարձր ղեկավարության ավելի լավ վերաբերմունք էր, ավելի ճիշտ պատկերացում էր Հայաստանի Հանրապետության տնտեսության մասին, քան մեր ընդդիմության մոտեցումները, մեր ընդդիմության մտքերը, արտահայտությունները, կարծիքները։ Սա ես խնդրում եմ անպայման դուք հաշվի առնեք եւ կարող եք փորձագետների հետ խոսել։ Ռուսաստանի Դաշնությունը գնահատում է Հայաստանի դերը եւ նշանակությունը, Հայաստանի Հանրապետությունը շատ լավ հարթակ է Ռուսաստանի Դաշնության համար եւ ես կարծում եմ միջազգային հարթակներում ուսումնասիրելուց այս վերջի տարիների ամբողջ այդ փոփոխությունները, որոնք որ կան, դժվարությունները, որոնք որ կան, ես կարծում եմ չի բացառում, որ ապագայում Ռուսաստանի Դաշնությունը նույնպես ինչ-որ կարգավիճակով եվրոպական երկրների հետ հարաբերվի։ Եթե ուզում եք, ես կարող եմ մի այլ թիվ նույնպես ձեզ ասել եւ ուզում եմ, որ մեր Ռուսաստանի գործընկերները, մեր բարեկամները նույնպես լսեն սրա մասին։ Այսօր ես հանել եմ մի այսպիսի թվաբանություն, Եվրոպայում բնակվում է 450 միլիոն բնակիչ։ Եվրոպայում 450 միլիոն բնակչության համախառը ներքին արդյունքը մեկ շնչին ընկնող $35,000 համարժեք եվրո է։ Ռուսաստանի Դաշնության բնակչությունը 143 միլիոն է, իրենց համախառը ներքին արդյունքի բաժինը 18,500 էր, 600 էր, ինչքան հիշում եմ։ Ուզում եմ ասել 450 միլիոն անգամ $35,000, դա մի այլ շուկա է, որտեղ որ Հայաստանի Հանրապետության բեռները ուղղակի չեն էլ նկատվի, եթե Հայաստանի Հանրապետության տնտեսությունը արդեն կառուցի դեպի եվրոպական շուկաներ եւ եվրոպական արտակներ։ Այսօր արդեն տնտեսվարողները վնասներ են կրում, վարկեր ունեն եւ այլն, այսինքն ուզում եմ ասել, խնդիրը արդեն այսօր է, այդ մարդկանց խնդիրները։ Հիմա դա էլ ես շատ խելոք եք ասում, ցանկացած նոր հարթակ, ցանկացած նոր հնարավորություն ինքը պետք է դժվարության մեջով անցնի։ Ես կարծում եմ պետությունը այդ ամեն ինչը կարող է գնահատել, պետությունը իր աջակցությունը ցուցաբերի եւ ցուցաբերել է
նախկինում նույնպես։ Ես կարծում եմ սրանք շատ ժամանակավոր կարճ բնույթ են կրում եւ կկարգավորվեն։ Եվ ես կարծում եմ մենք նախկինում պետք է ավելի մտածեինք դիվերսիֆիկացման մասին, ավելի շատ պետք է եվրոպական հարթակներում ներկայացված լինեինք եւ ես ուզում եմ եւս մեկ անգամ մեր սփյուռքին կոչ անել, նրանք ովքեր որ բնակվում են եվրոպական երկրներում եւ այլ պետություններում, նրանք նույնպես շատ ակտիվ լինեն Հայաստանի Հանրապետության ապրանքները ներկայացնելուց իրենց շուկաներում։ Պարոն Սուքիասյան, դուք նշեցիք, որ ընտրություններից հետո Ռուսաստանը կբանակցի, Հայաստանի իշխանությունների հետ, այսինքն այս ամենը լավատեսությամբ հույս հայտնեցիք, որ այս ամենը կկարգավորվի, բայց տեսեք, Մոսկվան չի էլ թաքցնում անգամ, որ այս իշխանությունը, այս կառավարությունը իրենց մեղմ ասած սրտով չէ եւ ամենատարբեր մակարդակներով ընդհանուր Պուտինի մակարդակով բացասական հայտարարություններ, Free-News հեռուստաընկերություն, բացասական հայտարարություններ են հնչում վարչապետ Փաշինյանի հասցեին ձեր իշխանության հասցեին ներողություն, ինչպես եք պատկերացնում եւ անգամ միջազգային մամուլն է գրում այն մասին, որ Ռուսաստանը փորձում է ազդեցություն ունենալ այս ընտրությունների վրա եւ փոխել այս կառավարությանը։ Ընտրություններում հնարավոր հաղթանակից հետո քաղաքացիական պայմանագիր կուսակցել։ Ինչպես է օրինակ այդ ամենը կարգավորվելու։ Նախ առաջինը ես կարդացել եմ միջազգային մամուլի գրված եւ մտահոգությունները եւ պատկերացումները եւ մոտեցումները։ Սա առաջինը։ Երեք նույնպես մի նոր հոդված եմ կարդացել գիշերը։ Շատ լավ պատկերացնում եմ։ Ես կարծում եմ ներողություն թույլ Որը Reuters-ի հրապարակումը Reuters-ն եմ կարդացել, Deutsche Welle-ն եմ կարդացել, այդ որ 50 միլիոն ծախսել են, որ այսքան մարդ գա, այնքան մարդ գա։ Դրանք շատ դեպքերում ավելի շատ լրագրողական բնույթ են կրում, շատ խորը վերլուծություն չի։ Իհարկե դուք լավ գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունը ունի օրենսգիր, օրենսդրություն ունի, որով որ մարդիկ պետք է գան այստեղ գնան գրանցվեն, այդ մարդիկ պետք է հասցե ունենան, դա այդքան հեշտ չի։ Հայաստանի Հանրապետություն եկող հոսքերը թե ինքնաթիռով, թե ցամաքով մեր պետական մարմինները կարող են գնահատել, այնպես որ հանգիստ եղեք, իսկ այն որ սա քաղաքական որոշակի բնույթ է կրում, դրա համար ընտրություններից հետո ամսի 7-ից հետո կփոխվի եւ ռետորիկան կփոխվի, բայց ես ասում եմ, Ռուսաստանի Դաշնությունը մեր բարեկամն է, մեր գործընկերն է, մենք Եվրասիական միության անդամ ենք, իրար հետ շատ մեծ առևտուր ունենք, իրար հետ շատ մեծ պատմություն ունենք, այնպես որ մենք ոչ մեկի հետ չենք կռվելու, բոլորի հետ աշխատելու ենք, Հայաստանի Հանրապետության տնտեսությունը զարգացնելու ենք, բանակը հզորացնելու ենք, կրթությունը լավացնելու ենք, առողջապահությունը առավել եւս ավելի ժամանակակից ենք դարձնելու։ Ես կարծում եմ, այս կարգի խնդիրներ լինելու են, երբ որ Հայաստանի Հանրապետությունը ուզում է առավել անկախ լինել, առավել իրավասու լինել, ինքը որոշումներ կայացնի, այսպիսի խնդիրների առջև կանգնելու է։ Բայց ես կարծում եմ, մենք բարեկամական կլուծենք բոլորի հետ, ոչ մեկի հետ չենք կռվելու, աշխատելու ենք եւ մենք օգտվենք իրենցից եւ իրենք մեզանից։ Այսօր Պեսկովն էր հայտարարել, որ մինչև դեկտեմբեր կքննվի ԵԱՏՄ-ին Հայաստանի անդամակցության հետ կապված բոլոր հարցերը։ Դուք ինչ վտանգներ եք տեսնում կամ ինչ եք կարծում, Հայաստանը պետք է անդամակցի ԵԱՏՄ-ին։ Ես նախ առաջինը շատ ուրախ եմ, որ այդ կարգի կշռադատված որոշում է կայացվել դեկտեմբերին քննարկել դա, որովհետև Հայաստանի Հանրապետությունից շատ ուժեր ուզում էին դա ավելի շուտ քննարկվի, շատ ճիշտ կշռադատված որոշում է կայացվել քաղաքական, պետական, որ դեկտեմբերին է լինելու, որի համար ես շատ ուրախ եմ, իսկ դեկտեմբերին իմ ասած եւ թվերը, եւ տնտեսության մեր եւ իրենց առավելությունները ճիշտ կգնահատեն եւ ճիշտ որոշում կկայացնեն, դա այլ հարց է։ Իսկ ես կարծում եմ ընտրություններից հետո այդ կարգի խնդիրները առավել լուծված կլինեն։ Իսկ դեկտեմբերը կմնա ավելի գլոբալ քննարկելու եւ մեր ներկայությունը Եվրասիական տնտեսական միությանը եւ Եվրոպային անդամակցելու ապագայի խնդիրը։